Ես ներկայացնում եմ Miss Մանկերությունը, Expo-ին ներկայացված ենք Miss Karyan Heritage բրենդի հայկական ասեղնագործ բարձերով, ունենք նաև կորպորատիվ շարք, մեր բոլոր գործընկերներին նվիրում ենք, ունենք նաև անակնկալ Live Armenia-ի համար, բոլորին հրավիրում ենք մեր տաղավար մասնակցելու Homing Expo-ին, Expo 24-ին, համեցեք։ Բարև ձեզ, ես ներկայացնում եմ Սյան ընկերությունը։ Արդեն 5 տարուց ավելի մենք զբաղվում ենք հայելիների եւ սանհանգույցի պարագաների արտադրությամբ։ Մենք ներկայացնում ենք շատ տարբեր տեսակի հայելիներ հաճախորդի ցանկությամբ, ըստ չափսերի, դիզայնի, գույների, ինչպես նաեւ LED-ով առանց LED-ի։ Պատրաստում ենք նաեւ անհատական պատվերներ, առաքումը Երևանի տարածքում կատարում ենք անվճար։ Ինչպես նաև ունենք ցուցասրահ, որը գտնվում է Կոտայքի մարզ, Արաբկիր 17 հասում։ Կարող եք այցելել մեզ եւ ստանալ զեղչ։ Մենք ներկայացնում ենք Beauty by Soldiers ընկերությունը, որը զբաղվում է բնական թիթեռներով կոմպոզիցիաներ պատրաստելով։ Մենք սկսել ենք զբաղվել բնական թիթեռներով կոմպոզիցիաներ պատրաստելը 2021 թվականից եւ տեսնելով, որ մեծ ուշադրություն է արժանանում հանրության կողմից, զինվորի տանօգնությամբ բացվեց ՍՊ-ը Beauty by Soldiers, որը օրինականացրեց մեր գործողությունները, եւ արդեն ամբողջ հասույթը մենք տրամադրում ենք մեր եւ մեր նման բոլոր զինվորների ուսման, առողջության եւ այլ ծրագրերի իրականացման համար։ Թիթերները բուծվում են հատուկ ֆերմաներում, նրանց 30%-ը բաց են թողնում բնություն, իսկ 70%-ը իրենց մահով մահանալուց հետո չորացնում են եւ հանում են վաճարկի։ Եվ մենք այդ չորացած թիթերները ներկրելով Հայաստան կարողանում ենք ստանալ այսպիսի եղեցիկ կոմպոզիցիաներ, որը կարող է շատ հիանալի նվեր հանդիսանալ բոլորի համար։ Մեր աշխատանքներին կարող եք ծանոթանալ Facebook-յան, Instagram-յան էջերում Beauty by Soldiers գեղեցկություն զինվորներից կամ այցելելով Աբովյան 58, որտեղ աչքով միանգամից կտեսնեք, թե ինչպիսի գեղեցիկ կոմպոզիցիաներ ենք պատրաստում։ Բարև ձեզ, իմ անունը Սոնա է, մենք ներկայացնում ենք L-Systems Pro կազմակերպությունը A33 տաղավարը Homing Expo շրջանակներում։ Մեր կազմակերպությունը գործում է 2019 թվականից եւ հանդիսանում է բազմաթիվ արտադրողների պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետությունում։ Մենք ներկայացնում ենք պրոֆեսիոնալ աուդիո-վիզուալ լուսային սարքավորումներ եւ մենք ձեզ տրամադրում ենք սարքավորումներ բարձր որակով եւ լավագույն նով։ Մեր կազմակերպությունը տրամադրում է ձեզ հետևյալ ծառայությունները՝ առաքում, տեղադրում, նախագծի իրականացում, սպասարկում, 24 ժամյա սպասարկում եւ սպասարկման կենտրոն։ Մեր կազմակերպությունը բավական մեծ համբավ է ձեռք բերել, իրականացնելով բազմաթիվ նախագծեր Հայաստանի եւ Արցախի տարածքում։ Մեր կազմակերպությունը L-Systems Pro կազմակերպություն ունի բարձր որակավորում ունեցող թիմ, որը ձեզ կարաշնորթի ձեր նախագծի բոլոր փուլերում, սկսած նախագծի նախնական գաղափարներից մինչև նախագծի ավարտը։ Իհարկե, ապահովելով ձեր բիզնեսի համար լավագույն արդյունք։ Homing 2024 Expo-ի շրջանակներում ես ներկայացնում եմ Էլհար Կաուիկի արտադրամասը։ Մենք արտադրում ենք բնակելի հյուրատնային դոմիկներ, համալրող աքսեսուարներ, տաղավարներ։ Դոմիկները կարան լինեն ձեր ցանկությամբ, ձեր իսկ նախագծերով, ձեր իսկ դիզայնով։ Խնդրեմ, համեցեք այսօր եւ վաղը Homing Expo-ի շրջանակներում կգործեն ավելյալ զեղչեր։ Մենք ներկայացնում ենք դրսի կահույք, տաղավարներ, սեղաններ, աթոռներ, համալրող աքսեսուարներ։ Բոլորը պատրաստված են մաքուր փայտից, աշխատում են թե ձմռանը, թե ամռանը։ Գնեք մեր հայկականը, Էլհար Կահույք։ Thank you.